Հարգելի ժողովուրդ, հարգելի հայրենակիցներ, այս պահին գտնվում եմ ես Շիրակի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանում, Մարալիկի նստավայրում, եւ այսօր պետք է կայանար քրեական գործը իմ հետ կապված։ Դուք գիտեք, որ ինձանից տուժող է Շիրակի մարզի Չիչոյան դատախազը, դրա տեղակալ Արեգ Խաչատրյանը, ոստիկանության մարզային վարչության պետի ժամանակավոր նախկին տեղակալ Ղասաբ Վահրամիկ Ենգոյանը, Կումայրի բաժնի պետիկ ոստիկանության Կարեն Գևորգյանը, Կարենչիկ Գևորգյանը, որը թաքցրել է պետությունից իր ունեցվածքը, հայտարարագիր չի ներկայացրել եւ քրեական վարույթ է նախաձեռնվել իր նկատմամբ։ Ինձանից տուժող է ճանաչված նաեւ Շիրակի մարզային քննչական վարչության պետ նորօրյա Գրզո Աղասիկ Իսահակյանը, երկու ոստիկան եւ երեք եւս քննիչ՝ Ռիմա Թավթյան, Լուսինե Համբարձումյան, Վիրապ Սաֆարյան, այնտեղ մի հատ բան կա, Սևակ Սարգսյան ոստիկան եւ Լիանա Խաչատրյան, թվով 10 հոգի։ 10 հոգին էլ այսօր չեն ներկայացել, 10 հոգին էլ այսօր չեն ներկայացել դատարան, այ ես հիմա դատարանում եմ, խնդրեմ տեսեք, խնդրեմ տեսեք, դատարանում եմ, իրենք չեն ներկայացել, չի ներկայացել նաև ինձ մեղադրանք առաջադրած եւ պաշտպանած ՄՄ Մարտիրոսյան դատախազը, մեղադրողը, եւ մենք նիստից առաջ ենք նոր 5 րոպե առաջ ենք տեղեկանում, որ իրենք խմբովի Գյումրեցու բառապաշարով ասած թոմարի այսօր փախել են դատական նիստից։ Ինչի եկեք։ Այդ բոլորը զբաղված եք, բա որ մեղադրանք եք գրում իմ վրա, բա որ գործ եք շուլուլում իմ վրա, հիմա զբաղվա, այդ ժամանակ զբաղված չեք, հիմա եք զբաղված, որ պատասխան եք տալու ձեր արածների համար։ Բա գայք դատարան, ինչ չեք եկել։ Մեզ քաշ տվե բերել են Մարալիկ, իրանք փախած են։ Չիչոյան, դու փախած ես, քո տեղակալ Արեգ Խավար Խաչատրյանը փախած է, դուք բոլորդ գործ շուլուլող մենտեր եւ քննիչներ փախած եք ինձանից, բա գայք, բա եք դատարան, մենք խոսելիք ունեինք, չէ՞։ Ինչ եք փախում։ Փախած էլ մնալու եք։ Արձանագրում ենք, որ այսօր մարտի 13-ն է, 13:30-ին դատական նիստ էր նշանակված, Կայազորի, Շիրակի Կայազորի դատախազի տեղակալ Մ.Մ. Մարտիրոսյանը չի ներկայացել, գրել է դիմում ու իր խմբով, շայկայով գործ շուլուլողների, Նիկոլի գործ շուլուլողներն են, պատվերը կատարողներն են, այսօր եւս չեն ներկայացել դատարան։ Սա արձանագրում ենք եւ տեսնում ենք, որ սրանք Ցռան Վերգոյի ազգակիցներն են փաստացի, իրանք միայն գիտեն գործ կարել, գործ շուլուլել, հորինել, չգիտեն էլ ինչից են ինձանից տուժել, փաստորեն լավ եմ արել, ոչ միայն բարոյական չապալախ եմ տվել, երևի բարոյական աքացի էլ եմ տվել, որ նույնիսկ այսօր չեն գալիս դատական նիստի։ Այսքան, պարոն ժողովուրդ։